Շանթ Գուրգենի Նավոյան Ծնվել է 2001 թվականին մայրաքաղաք Երևանում Ուհական ուսումը կիսատ թողնելով 2020 թվականի հունվարին ծառայության է անցել Կապանում Սեպտեմբերի 25-ից եղել է Ջրականում որպես հրետանավոր միացել պաշտպանական մարտերին Զոհվել է Քաջաբար Հոկտեմբերի 10-ին Պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։ Մինչև հոկտեմբերի 6-ը ռազմիդաշտում գրառումներ է արել, որոնց մի մասը տեղ է գտել հետմահու հրատարակված գրքում։